Արashնի երթում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը՝ Բարավձը։ Մինչև 2016 թվականը Հայաստանում նախանշված էր ներդնել պրոբացիոն ծառայություն։ Պրոբացիոն ծառայության ներդրման շուրջ շարկ են նկատել, որ կարծեքները տարբեր են երբեմն իրարամեջ, բայց քիչ են նաև սպասելիքները այս ծառայությունից։ Ինչ կանով է այն իրականանալի Հայաստանում։ Այսօր ես կզերուցեմ արտարադատության նախարարի տեղակալ Սուրեն Խրմոյանը՝ Բարավձը։ Սուրեն Խրմոյան։ Բերեք մի անգամ այդ դեմ կարծիքներից սկսենք, որովհետև այդ կարծիքները հնչում են երբեմն շատ լուրջ կարույցներից։ Հիմա այստեղ ինչպես պետք է վարվեմ համ դեմ քարտիքների իհարկե հաշվինն առնվել եւ իրավական ակտերի իրավական ակտի նախագծի մշակման փուլում մենք քննարկել ենք այդ հարցը տարբեր իրավապահ մարմինների հետ որտեղ հիմնականում իրավապահ մարմինների մտահոգություններն են այս ծառայության ներդման կապակցությամբ եւ փորձել ենք բոլոր մտավախությունները փարատել մասնավորապես ներդնել մեխանիզմներ որը որտիսի ծառայության ներդումը ավելի ցահուն լինի եւ որովե խնդիրներ չառաջացնի հիմնական մտավախությունները կայանում են նրանում որ ծառայությունը բավականաչափ լուրջ գործառույթներ է իրականացնում եւ բավականաչափ շատ գործառույթ է դրամադրվում հայցակալի հիման վրա։ Մենք առաջարկությունների հիման վրա փուլային ներդրում ենք նախատեսել, մասնավորապես ծառայությունը, որը կստեղծվի 2016 թվականին կունենա մի խումբ գործարույթներից 17 թվականի ընթացքում կքննարկվի նրան լրացուցիչ ճարայություն լրացուցիչ գործարույթների դրամադերման հնարավորությունը, որը նախատեսված է տարբեր միջազգային փաստաթղերով եւ դասական արումով պրոբացիայի ճարայության գործարույթները բավականաչափ լայն են, բայց մենք փուլային ենք ներդնելու։ Հասկանալի է, բերեք մի փոքր ավելի բարձ խոսենք։ Խոսքը այլ այլ entrank-ային պատժամիջոցի մասին է։ Հիմա ի՞նչ որտեղ պետք է ո՞ր օղակում պետք է որոշվի այլ entrank-ը կիրառելու հարցը <N> նախ առաջի երթին մենք խոսում ենք վերականգնողական արդարադատության սկզբունքների մասին խոս սկզբունքը կանեմ այներանոն որ մենք մարտուն որը հանցագործություն է կատարել եւ դատարանի դատավոր ճերով համապատասխան պատիժ պետք է գիրի գրի պետք է նա պատիժը գրի ոչ թե ազատազրկման վայրում այլ ինքը քրեակատարողական հիմնարկում այլ կարող է պատիժը գրել համայնքում որոշակի համանախապակումների շրջանակներում պրոբացիայի ծառայության հesկողության ներքո նախ հիմնական սկզբունքները որոնք որ մենք ի լեդություն այսինքն լինելու են կոնկրետ մ articles-ը ովքեր կե վերահսկելու են այդ process-ը լինելու է առանձին ծառայություն արտարադատության նախարարության համակարգում probationary ծառայություն համազգեստավոր մարտիկ ոչ այսինքն սկզբունքը կայանում է նրանում որ հայցակալի համազգային նրանք չեն համարվելու այսպես ասած զինվորական ծառայողներ զինվորական ծառայության համազգեստ չեն գրելու գրելու են քաղաքացիական համազգեստ եւ աշխատելու են փորձելու են հաշվի առնել այդ падջի կրման ընդհացքում թե падիժը կատարած անձի թե դուժողների շահերը եւ փորձել անձին վերասոցիալականացնել եւ այդ падջի կրման ընդհացքում եւ համանապակումներ կիրառելով վերասոցիալականացման վերաինտեգրման մեթոդներ կիրառելով փորձել մարտուն վերադարձնել հասարակության որըսի падջի կրման ավարտին անձը լիարժեք վերադառնա հասարակության եւ հասարակության լիարժեք անդամ լինի այս սկզբունքի որոբացի ծառայության ներդերման սկզբունքներից մեկը կանոններն այնանում, որ падժի նպատակներին կարելի է հասնել առանց անձին ազատությունից զրկելով, մասնավորապես падժի նպատակները հիմնականում որոնք հիմա ամրագրված են քրեական օրենսդրությամբ, դա ար սոցիալական արտահարության վերականգնումն է, կրկնահանցագրության կանխումը եւ դատապարտյալի ուղումը։ Սկզբում կքանո մեներան որ մենք կարող ենք այդ նպատակներին հասնել ոչ միայն նրան պահելով փակ տարածքում քրյակատորողական հիմնարկներում, այլ նա նկատմամբ հսկողություն եւ համանախակումներ կիրառել համայնքում։ Այսինքն մենք անուղագյորեն ընդունում ենք որ այսօր քրյակատորողական հիմնարկներում շատերը հանիրավի են գտնվում, կարող են եւ չգտնուvel այնտեղ մենք ներկայումս բոլոր մարտիկ որոնց գտնում ենք հերակատարողական հիմնարկներում իհարկե օրինքի այո այս բացում են քննության այո մենք ամրագրվել ենք Դավիլի բարձ Երևույթի Միքայելոց եթե մարտը դեռ մեխը ապահովված չի իսկ ինքը կալանքիտակ է գտնում այո այլ եւ այստեղ նույնպես մենք նախատեսում ենք այլ ընդրանքային խափանման միջոցների կիրառում որ մինչեւ ամբողջ քննության ընթացքում դրթապաճառը կայանում է նրանում որ ներկայումս քրյական հետապնդում իրականացնող մարմինները, վարույթ իրականացնող մարմինները վստահ չեն որ տվյալ առնձ չի խուսափի քենությունից եւ շատ դեպքերում կանանավորումը որպես խափանման միջոց են ընտրում, մենք լրացուցիչ մեխանիզմներ եւ երաշ, երաշխիքներ են երաշխիքներ են կառուցում, որը թույլ կտա նահագխնության մարմինին վստահ լինել որ տվյալ անձը չի հեռանա քենությունից, չի խոչընդոտի քնությանը եւ միևնույն ժամանակ մենք անձին առանց համապատասխան դատավճռի նախնական կալանխիտակ չենք բաի երկար ժամանակ, ամեն տարապես չենք կայք օգտագործենք այլ մեթոդներ, օրինակ տնային կալանքը, վարչական վերահսկողությունը, որը նախատեսված է նոր օրենքներին։ Իսկ կալանխիտի տեսակը ինչ դեր է կատարում այստեղ։ Իհարկե մեծամասն այս ցարայական շահարուններ կլինեն այն անձինք, որոնք որ կկատարեն ոչ մեծ եւ միջին ծառայության հանցագործություն։ Ինչ պետք է հասկանալ դրա դակ։ Գասեք։ Մի քանի կարելի հոտվածներով ասել կարելի է դատական մարտի։ Ասեմ որ շատ շատ հանցագործություններ քրական օրենսգրքով նախատեսված տարանջատում ունեն ոչ մեծ ծառայության եւ միջին ծառայության եւ ծաներ առանձնապես ծաներ հանցագործություններ։ Հիմնականում շահարունները ամենայն դեպս առաջին դուրում կլինեն ոչ մեծ եւ միջին հանցագործություններ կատարած անձին, որոնց պատժաչափը նախատեսվող ավելի քիչ է, քան ծանր հանցագործությունների դեպքում եւ վտանգավորության ռիսկը այդ անձի հետեւաբար ավելի քիչ է։ Որպես օրինակ ասեմ, ներկայումս քրեակատարողական հիմնարկներում գտնվում են 800-ից շուրջ 800 անձինք, պատիժ ընկրում 793 հոգի, որոնք որ ոչինչ եւ միջին ցանրության հանցագործությունների համար պատիժ են գրում։ Այդ պարագայով, եթե մենք այս ծառայությունը ունենայինք, դա նրանք հաստատ ճարի։ Մենք դեսականորեն թիվը հետեւյալն է։ Այդ անզան շուրջ 2/3-ը, այսինքն կմոտ 580 հոգի հնարավորություն կունենային պատիժը գրել համայնքներում, այսինքն գնան աշխատանքի վերադառնալ իրենց ընտանիքների հետ լինել որոշակի համանفاقումների եւ հասկացության ներքո։ Դա տեսականորեն իհարկե ամեն յուրաքանչյուր դեպքում պետք է որոշում ընդունի դատարանը ելնելով գործի հանգամանքներից։ Նույնը վերաբերվում է մոտավորապես նմանատիպ դեպելուն, այն անձանց, որոնց խափանամիջոցը նրանց նկատմամբ ընդրվել է կալանքը եւ կարծում ենք, որ կալանքի տակ գտնվող ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործում կատարած անձ, նույնպես 2/3-ը կարող է պրոբացիայի ծառայության շահառու լինել։ Մոտավորապես նախատեսում ենք, որ ծառայության ներդերման առ, առաջի տարվա վերջին մենք շուրջ 1300 հոգի շահարուններ կունենան, որոնք որ կգտնվեն ազատության մեջ եւ կամ պատիժը կկրեն համապատասխան այլ ընդրանքային եղանակով կամ խափանման միջոցը կընդրվի այ այլ ընտրական խաբանություններ դներ գոքեր լավատես չեն այս առարայության ներդրամը ի՞նչ փաճառաբանությամբ ձեզ դա ցանո՞ւթ է գա շատ ընդհանուր ձևակերպումներ մեր իրականությունը պատրաստ չի դրան պատրաստ չի նույն դատական համակարգը մեր ոստիկանները դատախազությունը հիմա այստեղ ի՞նչն է առանցքային ի՞նչն է հիմնավոր այս ասասների մեջ նախ հիմնավոր են այն որ իրոք պետությունները որ ներկայումս գործարկում են պրոբացիայի ծառայություն ունեն բավականաչափ երկար փորձ իհարկե մենք ունենք հետխորթային պետություններ այդ թվում մեր Հայաստանը որը ներդրել է պրոբացիայի ծառայությունը սակայն հետխորթային երկրները ավելի քիչ մշակույթ ունեն այս վերականողական արտարադեցությունը եւ այլ ընդրանքային խափանման միջոցների կիրառման բնագավառում Հիմնական մտավախությունը կանանու մեջ դատական եւ դատական փ <li>pool-ում այս ծառայությունը նախատեսվում է 17 թվականից քննարկվելու է այդ հարցը որ հնարավոր է այս ծառայությունը զեկույց ներկայացնի արդյոք այս զեկույցը իրենից ներկայացնում է փաստաթուղթ որը նկարագրելու է անձի վարկագիծը եւ անձի բոլոր տեսակի բնութագրերը որոնք որ նա ունի որը օգնելու է դատարանին դատախազին նախ հանուն ունիականստող մարմիններին քնիչներին որը ծին նրան կողմնորոշվում են արդյոք խափանամիջոց պետք է entrեն կալանք կամ որպես պատիժ պետք է entrեն ազատազրկում այ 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 ներողություն այ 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 այստեղ հենց մասնագիտական դարձիկ կա որը դա հակասություն է ընդհանուր դատավորների եւ դատախազության քնիչների միջեւ խնդիրը կանում է նրանում որ այս ծառայությունը դասական իմաստով նրան կողմից դրված այդ ձերկուները կամավոր բնույթ են գնում եւ պարտադիր բնույթ չեն գնում այսինքն նախ դատավորը կարող է պահանջել այս ձեկույցը, կարող է չպահանջել, այսինքն թող, թողել են դատավորի իրավասությունը։ Իհարկե, ուզում եմ կրկնել, այս ինստիտուտը քննարկվելու է դրա ներդրումը 17 թվականից, բայց եթե ներդրվի այս ինստիտուտը, նա կամավոր է լինելու, այսինքն դատավորը ուղղակի գործի նյութերին ծանոթանալով կարող է այլ ընտրանկային անկախ կարգիք ստանալ ռոբացիայի ծառայությունից, որը չի նվաստացնում որևէ ձևով ը նախա քննության նյութերում արտակատվյալները այդուհանդերս դատավորը որը ի վերջո որոշում է կայացնելու հնարավորություն ունենա այլ ընտրանկային կարգի ունեն այս սանդի վերաբերյալ նրա warkagից համայնքում warkagից աշխատատեղում, ընտանիքի հետ կապերը, սոցիալական դերույթը, կրթությունը եւ այլ եւ այլ փաստական հանգամանքները որը օգնելու են դատավորին որոշում կայացնել այս զեկույցը լինելու է կամավոր եւ որովեայե ոչնոք չստեղծելու թե նախաքանոնության մանրուկի թե տվյալների հաւսության համար։ Ես հակաստություն ասելով նկատի ունեմ ոչ այն պրակտիկան, այն իրականությունը, որը մենք ապրում ենք այսօր։ Դատավորները ըստ ողորաբար տվյալախաուստի դեմ չեն գնում եւ կայացնում են այն վճիռները, ինչ պահանջում է տվյալխազությունը։ Տվյալխազությունըլ ըստ ողորաբար հանվում է լուր խիստ վճիռների վրա, նա ավելի շատ ձգտում է խիստ պատժamiչ օծ սահմանել։ Իսկ դատարանը չի կարողանում անգամ եթե այդ հնարավորությունն էլ կա այդ դրիստ բաժամիչոցը փոխարինել մեկ այլ բաժամիչոցով։ Հասկանում եք, ինչ եմ նկարագրում։ Հիմա այս ծառայությունը այստեղ այս կրվախնձորը ում օգտին ու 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 է, բաժան։ Այս ծառայությունը օբյեկտիվ կարծիքի տալու անձի վերաբերյալ, որը հնարավորություն է տալու անկախ դատարանին, որովհետև որենց դրանք բոլոր երաշխիքները ամրագրված են դատարանի համար որ դատարանը որոշում է կայացնելու անկախ եւ մրցակցային սկզբունքով այսինքն մի կողմից հանդես է գալու մեгаդրող կողմը մյուս կողմից հանդես է գալու փաստաբանը բայց երրորդ որպես այլընտրանքային կարծիք դատարանը հնարավորություն ունենալու օրինակ ստանալ պրոբացիայի ծառայության կարծիք ըստ որում այն մտավախությունները, որոնք որ հնչեցին թե կառավարության իստի ժամանակ թե համապատասխան գրավոր ձևով պետական մարմինները տվել են, մենք փորձել ենք նեղացնել այդ եզրակացության ծավալը եւ հստակ նշել, թե ինչ փաստական հանգամանքներ պետք է նշվի այդ զեկույցի մեջ, որտիսի հնարավորինս այդ զեկույցը օբյեկտիվ լինի եւ մենք հավաստիացնում ենք, որ բոլոր յերաշխիկները փորձելու են համраգել, որտիսի այս կարծիքը լինի անկողմնակալ եւ մարդու իրավունքների տեսանկյունից հնարավորություն տա դատարանին այն դեպքում երբ դրա կարիքը չկա, խափանման միջոցի եւ падժի ներդրության հարցում խուսափել ազատ արձակման ձեւով patiժներից եւ այս ծառայությունը ոչ միայն կօգտվի դատարանն այլ նաեւ այս եզրակացությունը կարող է պահանջել եւ քննիչը եւ եզրակացությունը կարող է պահանջել դատախազ եւ պարտադիր չի որ հասնի այն փուլին որ օրինակ դատարանը հակառակ բանը պահանջի ինչ որ օրինակ դատախազն է պահանջում այդ նույն հաջողությամբ կարող է դատախազը դիմել probացիայի ծառայությանը կամ քնիչը դիմել probացիայի ծառայությանը եւ որբիսի այդ տվյալ ճշմարտան դը կարողանա օբյեկտիվ որոշում ընդունել արդյոք պետք է անձին ազատազրկման վայրում ող։ Այդ դեպքում ասեք, ում շահերից է բխում այս ծառայությունը՝ դուժողի թե հանցագետարացի։ Ամբողջ գաղափարախոսությունը կայանում է նրանում, որ probացիայի ծառայությունը պետք է հաշվի առնի եւ դուժողի, եւ հանցագործություն կատարած անձի շահերը նախ միջազգային ֆորցի վերլուծությունը ցույց է, է տալիս որ պրոբացիայի ծառայության ներդերման եւ մասնավորապես վերականգնողական արդարադատության սկզբունքների կիրառման параգայում մենք ունենում ենք դուժողների մասնավորապես դուժողների ավելի շատ գոհունակություն որովհետեւ այստեղ կան եւ մեդիացիայի հաշտեցման ինստիտուտներ եւ պրոբացիայի ծառայողը աշխատում է եւ դուժողների եւ հանցագործուններ կատարող անձի հետ փորձելով նրանց հնարավորինս հաշտեցնել հնարավորինս հարթել վնասները և այս հենց սկզբունքը կայանում է նրանում, որ այս ծառայությունը պետք է հաշվի առնի եւ դժող կողմի եւ հանցագործություն կատարած անձանց իրավունքները։ Հիմա դանկ իրականություն, դուք եք գիտեք որ քիչ են այն դեպքերը, երբ հանցանք կատարածը ճաղերի յետև ու պետք է գտնովի, բայց այնտեղ չէ եւ հակառակը գտնվում է այնտեղ, բայց չի գտնվում այնտեղ, բայց պետք է գտնուver։ Հիմա շատերն ասում են, որ հենց այստեղ է կոռուպցիոն ռիսկը թագնվում այս process-ը կոռուպցիոն ռիսկի մասին, երբ որ մենք խոսում ենք, ուզում եմ կրկին շեշտել, որ այս ծառայության տրված եզրակացությունը գրելու են բացառապես կամ ոչ պարտադիր բնույթ։ Այսինքն, այս զեկույցը պարտադիր չի, թե նախաքննության մարմնի համար, թե դատախազի, թե դատարանի։ Նրանք այլընտրանքային տեղեկություն է։ Մենք փորձելու ենք այս ծառայության տալ բոլոր գործիքակազմը, որը ծառայությունը հասանելիություն ունենա բոլոր տեղեկատվական բազաներին եւ կարճ ժամանակահատվածում կարողանա նախակնության մանրին դատարանին կամ դատախազին տրամադրել համապատասխան տեղեկություն ցանկացած գործունեության այդ կարող են նախատեսվել կոռուպցիոն ռիսկեր, բայց այս պարագայում, եթե քրյական տվյալների մասնագիտացների համապատասխան ծևակեպումները փաստաթղթերի իզարանգումները պարտադիր բնույթ ունեն, այստեղ կամավորության խնդիրն է դրած եւ ոչ պարտադիր է այս զեկույցի դրամատուրգը։ Հաճախ խոսում են, որ այս զեկույցը կարող է օգտագործվել լրատվամիջոցների կողմից ճնշում գործադրելու համար, բայց մենք փորձել ենք անել այնտեղից, որ տվյալ անձի հанցագրություն կատարած անձի վերաբերյալ բացառապես փաստական հանգամանքներ հավաքվի։ Ինչ կրթություն է ստացել, ինչ սոցիալական վիճակում է, ինչպես է հարաբերությունները ընտանիքում, կոլեկտիվում, այսինքն այս բոլորը փաստական հանգամանքներ են լինելու, որը բնութագրելու է տվյալ անձին։ Որպիսի խոսափենք այդ կոռուպցիոն ռիսկերից։ Մենք Հայաստանի արդյունքի գլխավոր դատախազության առաջարկությամբ վերաձևակերպել ենք այդ եզրակացության մասը հայցակարքի մեջ մասնավորապես եւ ամրագրել ենք, որ ովևէ վերջնական եզրակացություն ծառայությունը չի տալու, չի գրելու։ Օրինակ, յենթակայ է կամ նախընտրելի է որ տվյալ անձը կալանքի ձևով խափանման միջոց է։ ե, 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 Դա բացառապես դատավորի որոշելիքն է եւ կամ եթե տվյալխազն է պահանջել տվյալխազի, մենք զուտ շարադրելու է է պրոբացիայի ծառայությունը փաստական համագամանքները առանց համապատասխան եզրակացության։ Դատավորի գործողություն, դատավորի գործողությունների վերահսկիչ ով է լինելու դատավորը անկախ է եւ որեւէ մեկը չի վերահսկում բացառապես վերադաս դատարանը, որը որ համապատասխան ողողակակման մեխանիզմների առանցքում բոլոր քրեական կրակ, արդարացման ոլորտում իհարկե որոշումը ընդունողը անկախ դատարանն է եւ դատարանը դատավորն դատարան է որոշում։ Մենք փորձում ենք յераշխիկներ օրենսդրական եւ գործնական յераշխիկներ ապահովել, որ որտեւի դատավորը որոշում կայացնելիս կամ մեղադրողը համապատասխան մեղադրանք ներկայացնելիս ունենա բոլոր օբյեկտիվ տվյալները, տվյալ անձի վերաբերյալ, որը որ հնարավորության դեպքում ազատ ձերքման ճեւով, խափանման միջոց կամ պատիժը ազատ ձերքման ճեւով չարտահայտվեն։ Մենք գնում ենք այս ճանապարհով, որ որովհետև քրեակատարողական հիմնարկներ բեռնաթափելը պետք ոչ մի այսինքն ղերգընթիրն է այս է մենը։ Խնդիրներից մեկը հենց քրեակատարողական հիմնարկների ղերբեռնվածությունն է, որովհետև ցավոք serde մենք ունենք բավականաչափ շատ անձինք, որոնց գտնվում են քրեակատարողական հիմնարկներում եւ խափանման միջոցական պատիժը ակրում են քրյակատարողական հիմնարկներում եւ մենք միջազգային փորձ ենք ուսումնասիրել ու ու որ ա, ա, այս պարագայում եւ տարբեր ձեկություններ արձանագրում են որ մեր օրինակ խափանման միջոցների տակ գտնվողների թիվը բավականաչափ բարձր է եւ հնարավոր է ավելի քիչ մարդ այնտեղ օրինակ խափանման միջոցը ազատազերկում լինի կալանավորում լինի բայց նաեւ այլ նպատակ։ Մենք այստեղ մարդու իրավունքների ապա հոման խնդիր ունենք։ Մենք խնդիր ունենք, որ անձը, որը դեռևս դատավճիռ չունի, չգտնվի քരിയատարողական հիմնարկներում։ Մենք խնդիր ունենք, որպեսզի այդ անձին ոչ թե պահենք քരിയատարողական հիմնարկներում, այլ ասինքը կտրենք ընտանիքից, աշխատանքից, կոլեկտիվից, այլ անձին սոմանապակումները կիրառենք այլ մեթոդներով եւ անձը ոչ թե պետության միջոցների հաշվին ապօվենք նրա կեցությունը, այլ Ինքը կարողանա աշխատի, վճարել այդ ժամանակահատվածում հարկեր, հասարակության մեջ գտնվել, որովհետև ոչ մեկի համար գաղտնիք չի, ոչ ոչ ցանկացած դեպքում անձը գտնվելով քրեական պատժողական հիմնարկում ուղվում։ Մենք այդ ուղու ցամբելենք բարեփոխումներ անում, բայց ամեն դեպքում եթե անձը կատարել է ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործություն եւ նրա օրինակ նախաքանությունից խուսափելու երաշխիքներ չկա կամ նրա կատարված արարքը այնպիսին է, որ դժողի հետ հաշտեցում կա կամ համապատասխան երաշխիքներ կան նա հարթել է վնասները եւ հանցագործական բնույթի դույլ է տալիս մենք կարող ենք նրան նշանակել այլ ընդդրանքային ապաճ։ Ներկայումս էլ են ներկայումս էլ կան այլ ընդդրանքային բաժատեզակներ, բայց մենք փորձում ենք ընդհանուր ապաճների համակարգում նրանց տեսակարար կշիռը այլ ընդդրանքային ապաճների ավելացնել։ Դուք հավատո՞ւմ եք այս ծրագրի աջակցության։ Ես հավատում եմ այս ծրագրի հաջողությանը եւ փորձում ենք Արթոգացության նախարարությունը փորձում է բոլոր երաշխիքները ստեղծել այդ թվում համապատասխան կর্তական ծրագրերի, վերապատրաստման եւ պաշտաճ օրենսդրություննը մշակելով, որբիսի այդ ծրագիրը կյանքի կոչվի։ Այս ծրագիրը ի վերջո այլն դրանք ճունի բոլոր քաղաքակիրթ պետությունները գնում են աշճանապարով։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք պաշտաճ օրենսդրություն մշակենք եւ պաշտաճ մեխանիզմներ մշակենք, բացի դրանից այդ ծառայությունը համապատասխան կর্তական մակարդակով հաճաճ կադրերով ապահովենք եւ գործիքակազմ դրամադրենք, որտիսի ծառայությունը ի վերջո անկախ եւ արդյունավետ աշխատի։ Մեկ էլ շատ են ասում մտածողության փոփոխություն է պետք այստեղ։ Ամենա գլոբալ խնդիրը այստեղ իհարկե մտածողության փոփոխությունն է, որովհետեւ մենք падժողական բնույթի արդարադատությունից անցնում ենք վերականգնողական բնույթի արդարադատությանը, մասնավորապես քրեական պատիժների ոլորտում եւ փորձելու ենք անել ամեն ինչ, որտիսի հենց ռոբացիայի ծառայողը այլ մտածելակերպ ունենա, որ ոչ թե փորձի падժի այդ անձին, այլ իր հիմնական գործառույթը։ Մենք падժի նպատակը դիտարկում ենք նաև այն, որ մենք падժի ընթացքում անձին նախապատրաստում ենք համայնքում հասարակության մեջ լիարժեք ապրելուն։ Չէ՞ որ ցանկացած անձ, որը գտնում է քրեական դատարուական հիմնականներում, ի վերջո վախթերուշ ազատության մեջ է հայտնվելու որոշակի 1 տարի, 5 տարի հետո, եւ մենք փորձում ենք նրանց ասել, որ նախ չ է տեղավորենք այդ անձին իսկ պրոբացիայի ծառայության միջոցով կամ եթե գտնվում է նա հնարավորինս ես... արդեն ընդթրված են պილոտային ծեղամասերը եւ դա ինչ է նշանակում պილոտային ծեղամասերը այսինքն այդ փորձարական ծեղամասերը երկուսն են լինելու մեկը Երևան քաղաքում մեկը Վանաձորում նշանակում է որ այնտեղ մենք վերակրթված անձնակազմով եւ համապատասխան տեխնիկական ցարքերի միջոցով փորձարկել այդ ծառայության գործարկումը ալ եղանակներով աշխատել ալենտրանքային ծածկեր գրող անձանց հետ փորձել վերաինտեգրել նրանց աշխատանքի տեղավորման, վերասոցիալականացման ծրագրերը իրականացնենք, էլեկտրոնային մոնիտորինգի սարքերի կիրառում իրականացնենք, որբիսի 16 թվականին երբոր ծառայությունը ամբողջությամբ կգործարկվի, որբիսի արդյունավետ աշխատի եւ որևէ խնդրից չառաջանա։ Եթե խնդիրներ կառաջանան, ոչ միայն համապատասխան օրեսդրական ակտերի ընդունումը, մենք տեսանելիներին։ Եթե անգամ առաջանա 16 թվականից չեղում չի լինի։ այդպեսի Ոճ վերջնա վերջնա ժամկետը դա 16 թվականի սկիզբն էր որ ծառայությունը կգործարկվի։ Շնորհակալություն։ Այսքանը։ Արտադրության ղեկերում արտադրության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյան։ Հաջողություն։